Այջան բարի լույս, ուրեմն տեսա շատերը ոգևորվել են Բաքվում շուտով տեղի ունեցող համաներման հետ կապված և հույսեր են փափագում, որ այդ համաներման տակ հնարավոր է, որ նաև մեր հայ գերիներին ինչ-որ մասին ազատեն։ Որոշներն էլ վերլուծում են, որ դա հնարավոր է Բաքուն անի, որպեսզի աջակցի իր համախոհին, Ալիևը աջակցի իր համախոհին, իր ընկերոջը, իր հարազատին, իր արյունակից հարազատին, այստեղ այդ աթոռը բազմած հողատու Հերիտիկոսին, բայց մի հատ շատ կարևոր ու շատ վտանգավոր բան եք բաց թողում։ Այդ տեքստը ուշադիր կարդացեք, թե ովքեր են ազատվելու։ Այնտեղ պարզ ասվում է, ուրեմն Ղարաբաղյան շարժման և հայկական ագրեսիայի արդյունքում տուժած ուրեմն ադրբեջանցիների հարազատներին է դա վերաբերում։ Ինչ է դա նշանակում։ Իհարկե մեր ազգին բնորոշ կարճ հիշողության պարագայում զարմանալի չի, որ շատերը նույնիսկ չհիշեք, ովքեր այն ժամանակ արդեն ծնված են եղել, էլ չեմ խոսում նրանց մասին, ովքեր դեռ չէին էլ ծնվել, այսինքն այդ անկախության տարիների ծնունդները։ Միգուցե լսել են, բայց չեն պատկերացնում դա ոնց է եղել։ Սումգայիթի դեպքերի մասին եմ ուզում խոսել, երբ որ դեռ այն ժամանակ սովետական Ադրբեջանում բանտից բաց թողեցին մարդասպան գող կողոպտիչ սրիկաներին, որպեսզի նրանք կարողանան իրագործել այդ որջրագործությունը։ Հիմա արևմտյան Ադրբեջան տերմինը այս հողատու Հերետիկոսը լեգիտիմացնելուց հետո, երբ որ այն դրեց նույն հարթակի վրա, ինչ որ արցախյան ուրեմն արցախցիների վերադարձի հարցը, այսինքն լեգիտիմացրեց իր տիրոջ Ալիևի ուրեմն ասած այդ տերմինը արևմտյան Ադրբեջան։ Պարզ է, որ դրա մեջ մտնում են հենց այն մարդիկ, ովքեր իբրև տուժել են հայկական ագրեսիայից։ Այսինքն, երբ որ նրանք խոսում են 100,000 այստեղ մարդ բերելու մասին, եւ այս Հերետիկոսն էլ դա ինչ-որ բան է անում, ինչա լեգիտիմացնում է իր խոսքով, ապա տեսեք ինչ է ստացվում, այդ հարազատ կոչվածները հենց այս ագրեսիայի տուժածների հարազատներն են իբրև թե։ Այսինքն մարդասպան նույն սցենարով գնում են առաջ։ Մարդասպան գող ավազակ կողոպտիչ ուրեմն հանցագործներին ազատում են եւ հետո որպես ագրեսիայի տուժած իրենց ասած ճակերտավոր արևմտյան Հայաստանի բնակիչներ առաջին իսկ հնարավորության դեպքում հենց նրանց էլ ուղարկելու են հատուկ ուրեմն միսիայով Հայաստան, որովհետև ամեն մեկը չի որ պատրաստ է փողի համար մարդ սպանել, չգիտեմ, դիվերսիաներ անել եւ այլն եւ տերորի ենթարկել, պետք է որ այդ 100,000 հոգու մեջ նման մարդիկ մեծամասնությունը կազմեն, որտեվ ամենա փոքր ուղեղ ունեցող հայն էլ հասկանում է, որ սովորական բնակիչներ նրանք Հայաստան չեն ուղարկելու։ Նրանք ուղարկելու են հատուկ պատրաստված ջոկատայիններ եւ իհարկե նրանց հրամանը թալանի, բռնապարության եւ այլի համար հանգիստ կատարող հանցագործներ։ Այդ նույն Սումգայիթի սցենարով նրանք հիմա այդ տասնյակ հազարավոր բանդիտներին բաց են թողելու մի պայմանով, որ երբ որ կարողանան ուրեմն իրականացնել իրենց այդ դիվական ծրագիրը մեզ ներսից բնաջնջելու, ոչնչացնելու, իրենց Հերետիկոս ուրեմն պարտների հետ միասին, եւ նաեւ ինչու չէ, շուտով սպասվում են ընտրություններ եւ հողատու Հերետիկոսը շատ մտահոգված է, տեսեք, արդեն ընդ կալաս փալասներին է դիմում, որ Մոլդովայի օրինակով նենց արեք, որ մենք ստե ցանկացած պարագայում հաղթորդուց գանք, բայց վախենալով,
որ նման ուրեմն այլանդակությունը կարող է հանկարծ ժողովրդի կողմից չընդունվի, որտեղ նրա ուրեմն ռեյտինգը sense թե-նես մեկը բավականին ընկած է, հաճախ ենք տեսնում, նույնիսկ նրան 2 անգամ ընտրած մարդիկ ասում են թևերներս կտրվեր, չընտրեինք, չէ՞։ Նա էլ է դա տեսնում, չի կարա ինքը չտեսնի, եւ այդ ժամանակ էլ իրեն պետք են հավատարիմ ուրեմն դահիճներ, որպեսզի աթոռը զորով պահի։ Սա իմ կասկածներն են, եւ ես այդ կասկածներով կիսվեցի ձեր հետ։ Չգիտեմ, հաշվի կառնեք, հաշվի չեք առնի, մեկ անգամ եւս հիշեցնեմ, Արցախում այսօր հիմա որ ինձ նայում են, հիշում են, ոնց եմ ես իրենց երեսին նայելով պարզ զգուշացրել այն հետևանքների մասին, որ կլինի, եթե իրենք հանուն իրենց մի կտոր ժեշտի տանիքի կամ մի քանի կոպեկ փողի ընտրեն մի մարդու, որը չի կարող պաշտպանել Արցախը։ Հիմա այդ մարդիկ երևի հիշում են այդ մի 2 կտոր ժեշտը, որ իրենց տրվեց, եւ իրենք ընտրեցին տնավեր բնավեր հավք դառնալու իրենց ճակատագիրը իրենց ձեռքով։ Ինձնից հասնում է իմ կարծիքը ձեր հետ կիսվել, ես իմ բաժինը կատարեցի եւ ես ինքս գիտեմ դրա դեմ ինչպես պատրաստվեմ։ Դուք չգիտեմ, որոշեք։